Սիրելի հեռուստադիտողներ, մեզ մոտ Մայամիում արդեն օրը բացվել է եւ դա նշանակում է, որ այն մեզ խոստանում է լինել հաճելի եւ իհարկե հետաքրքիր։ Իսկ մենք ձեզ համար ունենք արդեն նախընտրելի վայրեր եւ նախապես պլանավորված վայրեր, որոնք պետք է նկարահանենք եւ դրանք կցուցադրենք ձեզ, որպեսզի դուք ձեր հետագա այցելությունների շրջանակում ըստ ցանկության եւ ըստ ճաշակի կարողանաք այցելել այդ բոլոր վայրերը։ Այնպես որ մնացեք LP Life Stories հաղորդաշարի հետ, իսկ մենք կհանդիպենք իր հետո։ Ահա եւ մենք գտնվում ենք ամենադրախտային վայրում Miami Beach-ում։ Իսկապես աներևակայելի գեղեցիկ եղանակ, բնություն, ծով, ավելի ճիշտ օվկիանոս։ Մարդիկ, ովքեր վայելում են իրենց հանգիստը, եւ ես շատ համահունչ հագուստով խնդրեմ նայեք։ Եկել եմ եւ կոշիկներս եւ առհասարակ ամբողջական հագուստս իսկական ծովափնյա հագուստ է։ Իսկապես կարող եմ վայելել այն, սակայն քանզի ես ինքս նկարահանման process-ի մեջ եմ, այդ իսկ պատճառով առաջարկում եմ միասին պարզապես էքսկուրս անցկացնենք եւ տեսնենք, թե ինչպիսին է Miami Beach-ը, որը գտնվում է մեր հյուրանոցի հենց անմիջապես դիմաց, այսինքն երբ դուք գաք ձեր հետագա այցելությունների շրջանակում Miami Beach, ապա խնդրում եմ այնպիսի մի վայր վերցրեք ձեր հյուրանոցային համալիրը, որը ինքը եւս կնայի օվկիանոսին եւ շատ արագ կկարողանաք անընդհատ իջնել, ման գալ, վայելել այս հրաշք ջուրը, եղանակը, ավազը, մի խոսքով օմարային հանգիստը։ Ամառ, ջուր, հանգիստ, երազանք, դրախտային միջավայր, գեղեցիկ տեսարան, աներևակայելի եղանակ, ափսոս չենք կարող վայելել այն, բայց չենք տխրում, քանզի ամեն բան դեռ առջևում է։ Մենք արդեն գիտենք բոլոր վայրերը, որտեղ կարող ենք գալ եւ մեր հանգիստն անցկացնել։ Երբ ժամանակ ունենամ, անպայման գալու եմ եւ իմ հանգիստն այստեղ անցկացնեմ։ Ես կարող եմ հստակ եւ վստահորեն ասել շատ կարեւոր մի փաստ։ Լինելով տարբեր քաղաքներում, լինելով տարբեր ծովափնյա երկրներում, կարող եմ ասել, որ Miami Beach-ը ինքնին տարբերվում է շատ քաղաքներից, շատ ծովափնյա վայրերից։ Այստեղ ջերմ է, այստեղ եղանակը տրամադրող է, այստեղ հանգիստը ապահովված է 24 ժամ։ Խանութները, բարերը, ռեստորանները, կաֆեները, ամեն բան աշխատում են 24 ժամ։ Մարդիկ բարի են, չունեն չարություն։ Այստեղ եթե նույնիսկ շատ խմած մարդիկ հանդիպում են միմյանց, վիճաբանություն տեղի չի ունենում, այսինքն դա կոչվում է Մայամի խաղաղություն եւ հանգստություն։ Այնպես որ դուք եւս մի վարանեք եւ ձեր հանգիստը անցկացրեք այստեղ։ Իմ նման չէ։ Եկեք վայելեք այս գեղեցիկ ավազը եւ ջուրը։ Անպայման այս կոշիկներով։ Մոռանում նաև ինքնանկարների մասին, սիրելի հեռուստադիտողներ։ Գիտեք, որքան գեղեցիկ են ամպերը եւ որքան գեղեցիկ է ստացվում ձեր սելֆիները։ Ինքնանկարներ։
1990 թվականի փետրվարի 4-ին բացվեց այս հուշահամալիրը, որը նվիրված է հոլոքոստի զոհերին։ Ինչպես արդեն նշեցինք, հուշարձանը կառուցվել է 6 միլիոն հրեաների հիշատակին, որոնք զոհ դարձան նացիստական նկրտումներին։ Եվ այդ նկրտումները տեղի ունեցան Երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ եւ հետո։ Եվ այս հուշահամալիրը կառուցելու ընթացքում այստեղ տեղակայված են 100-ից ավել գեղարվեստական քանդակներ, եւ ինչպես նկատում ենք, հենց այս պահին խնդրեմ բոլորիդ ուշադրությունն ուղղել դեպի այս կողմ, եւ կհասկանանք, որ այստեղ ձեռք է, որը դեպի երկինք է պարզված եւ այն բոլոր անմեղ մարդիկ են, ովքեր պարզապես զոհ են դարձել եւ նրանք հառնել են դեպի երկինք։ Ահա այսպիսին է այս ամբողջ պատմությունը։ Իհարկե այն իրենից ներկայացնում է շատ գեղեցիկ եւ հետաքրքիր մի վայր, սակայն ցավալի հիշողություններ է այն արտնացնում յուրաքանչյուր հրեայի, յուրաքանչյուր մարդասիրական նկրտում ունեցող անձնավորության համար։ Իդեպ այստեղ ինձանից աջ գտնվում է մի պատ, որտեղ բոլոր այն անուն ազգանուններն են, ովքեր զոհվել են եւ ովքեր զոհ են դարձել պարզապես նացիստների։ Ահա այստեղ այն պատն է, որի մասին քիչ առաջ ես ինքս խոսում էի, քանզի այն բաղկացած է համարակալված սալիկներից երկար, որտեղ տեղակայված են այդ 6 միլիոն զոհերի անուն ազգանունները եւ ընդհանուր սալիկների քանակը 57-ն է, որոնց վրա մարդիկ կարողացել են տեղավորել այդ բոլոր անուն ազգանունները։ Ահա ես այս պահին գտնվում եմ գմբեթանման ինչ-որ մի վայրում, որը կարծես նրանց եկեղեցիներից մի հատված լինի եւ իմ աջ ու ձախ կողմերում հրեշտակներ են իրենց մոմակալներով եւ հենց անմիջապես իմ գլխավերևում նրանց հրեական աստղն է։ Ահա այս հատվածում անverջ չդադարող խաղաղության երգեր են եւ ի հիշատակ այդ բոլոր զոհերի այստեղ ներկայացված են այն բոլոր քաղաքները, ահա խնդրեմ այս պատերի վերևի հատվածներում, որտեղ որ նրանք զոհվել են, այսինքն որտեղից որ նրանք սպանվել են։ Այս պահին մենք գտնվում ենք հենց անմիջապես ձեռքի հուշարձանի կողքին, որտեղ նորից շարունակվում են համարակալված սալիկները, որտեղ 58-ից շարունակվում է մինչև 116, որտեղ կարողացել են մարդիկ տեղակայել այն բոլոր անունազգանունները, որոնք ահա այսպիսի կերպարներով զոհվել են։
Այժմ մենք գտնվում ենք Մայամիի կենտրոնական հատվածում, որտեղ էլ տեղակայված է բավական հին շինություն՝ Ազատության աշտարակը, եւ Ազատության աշտարակը կառուցվել է 1925 թվականին, հատուկ կուբացի ներգաղթյալների համար, ովքեր գալիս էին Կուբայից եւ ունեին իրենց առնչվող շատ խնդիրներ, եւ հենց այս շենքում տեղակայված այն բոլոր մարդիկ, ովքեր եկել էին վաղուց եւ այստեղ ունեին իրենց ուրույն տեղն ու նշանակությունը, նրանք փորձում էին լուծել բոլոր կուբացիների խնդիրները։ Եվ 1960 թվականին այստեղ ստեղծվեցին գրասենյակներ, որոնք սկսեցին զբաղվել կուբացի ներգաղթյալների հարցերով։ Եվս մեկ շատ կարևոր փաստ ու հանգամանք, որ Մայամիում բնակվում է մոտավորապես 1.3 միլիոն կուբացի։ Եվ այս պահին չչարաշահելով ձեր համբերությունը առաջարկում եմ միասին շրջենք, տեսնենք, թե ինչ է այս պահին այստեղ տեղակայված, սակայն պիտի ասեմ, որ այժմ վերանորոգման աշխատանքներ է իրականացվում շենքի ներսում, այդ իսկ պատճառով առաջին հարկում, որտեղ տեղակայված են կուբացիներին առնչվող եւ հին կուբացիներին առնչվող նյութեր, փաստաթղթեր, նրանց իրերը, այս պահին չեն կարող տեսնել, այդ իսկ պատճառով միասին բարձրանանք երկրորդ հարկ, որտեղ կտեսնենք, թե ինչ կա։ Մենք գտնվում ենք աշտարակի երկրորդ հարկում, որտեղ տեղակայված է մոդեռն արվեստի, դիզայնի եւ էլեկտրոնիկայի շատ մեծ տեսականի։ Այժմ ես առաջարկում եմ միասին ներս մուտք գործենք այս փոքրիկ դռնից, որտեղ բացվում է մեկ այլ աշխարհ, որը մոդեռնի սիրահարների եւ տեխնոլոգիաների սիրահարների համար է։ Ահա, ինձանից աջ գտնվող այս գեղեցիկ, պատկերազարդ եւ գույներով լեցուն վայրը մեզ խորհրդանշում է շատ գեղեցիկ կերպով 2019 թվականից մոդեռնացված եւ անիմացիայով այն հավաքված կերպով ներկայացվում է մեր դատին եւ պիտի նշեմ, որ այստեղ մարդկային կյանքն է, մարդկային փոխհարաբերությունները, մարդը տարբեր իրավիճակներում, թե ինչպիսին է նրա կյանքը, սև ու սպիտակ գծերով, տարբեր իրավիճակներով, նրա աշխատանքը, նրա առօրյան, առավոտվա սկիզբը, երեկոն, գիշերը, այսինքն այդ ամենը ներկայացված է նաեւ անիմացիայի տեսքով, որը տեսնում ենք հենց անմիջապես էկրանի վրա։ Այստեղ տեսնում ենք հին արվեստի գործեր 1965 թվականին ստեղծված, նույն հեռուստացույցը, իսկ այս կողմում արդեն 1977 թվականի կանանց կերպարներն են, իրենց էությունը, իրենց փոխհարաբերությունները եւ իրենց ինքնադրսևորումը հենց այդ տարիներին։ Այստեղ նորից ամեն բան անիմացիաներով է, քանզի ես ինքս արդեն ներս մուտք գործելուց առաջ նշեցի, որ անիմացիոն, գեղեցիկ, արտ դիզայնի մի վայր ենք մենք գալիս, որտեղ կարող ենք հանդիպել տարատեսակ մոտեցումների, որոնք մարդկային եւ նկարիչների եւ դիզայներների կողմից ստեղծված է, մարդկային մտքի թռիչքն է այստեղ ցուցադրված։ Այստեղ դիզայները փորձել է ցուցադրել ավելի ակնհայտ կերպով, թե մարդը ինչպես է լույս աշխարհ գալիս եւ ինչի է վերածվում։ Նա դուրս է գալիս փափուկ միջավայրից եւ դառնում այնքան կարծրացած, որ կյանքը որքան էլ փորձում է մարդկանց իրենց այդ գեղեցիկ եւ փափուկ վիճակից դուրս բերել, մարդիկ կարողանում են ամրանալ, ոսկորները պնդանում են եւ դառնում են այնպիսին, ինչպիսին, որ դառնում ենք յուրաքանչյուրս։ Տեսնում ենք մարդկային աչք, որևէ արտառոց ոչինչ չկա, յուրաքանչյուրս ունենք երկու զույգ աչքեր, եւ թե ինչ է այն արտացոլում, դա շատ կարեւոր է հասկանալ։ Այստեղ մարդիկ ներկայացրել են էլեկտրոնիկայի եւ անիմացիաների միջոցով այն փաստն ու հանգամանքը, որ մարդը կարող է տեսնել, սակայն լռում են մարդիկ։
Ինչու ենք մենք լռում, եւ յուրաքանչյուր աչք տեսնում է յուրովի, եւ յուրաքանչյուր աչք ընդունում է յուրովի, շատ անգամ տեսնելով մարդիկ լռում են։ Մոտավորապես պատկերացնում եք օրվա ընթացքում որքան բան է տեսնում մեր սովորական աչքերը։ Համենայն դեպս հեռուստատեսության ներկայացուցիչները գիտեն, թե ինչի համար է նախատեսված green screen հասկացողությունը, այսինքն կանաչ պատը, որի առջև օրինակ ես հենց այս պահին կարող եմ կանգնել եւ դուք ընդհանրապես տեսնում եք այս պահին կանաչ, չէ՞, իմ ետնամասում։ Եվ իհարկե մենք այն կարող ենք վերածել մեկ այլ գեղեցիկ երևույթի։ Օրինակ, այստեղ կարող է հայտնվել հենց ձեր նկարը, կամ հենց այստեղ կարող ենք հանդիպել շատ գեղեցիկ մի տեսարանի, որտեղ որ մենք երբևէ չենք եղել։ Սա կոչվում է green screen։ Իսկ ինչու են մարդիկ փորձել արտացոլել այս ամենը հենց green screen-ի միջոցով։ Քանզի այստեղ շատ հետաքրքիր արտացոլում են տվել դիզայներները։ Եվ երբ օրինակ մենք Google Map ենք բացում, չէ՞, այսինքն Google-ի քարտեզն ենք բացում եւ որևէ հատված փորձում ենք հասկանալ, թե որքան մեծ է այն նկարված, թե որքան մեծ տարողություն ունի, մենք այստեղ կարող ենք հանդիպել։ Ահա խնդրեմ, սա Google-ի քարտեզն է։ Այստեղ ինձանից աճ, որը ես մատնանշում եմ։ Եվ ձեզ հենց այս պահին առաջարկում եմ միասին տեսնենք, թե որքան է յուրաքանչյուր նկար, յուրաքանչյուր հատված ներկայացված Google-ում։ Խնդրեմ, ահա։ Ահա այսպիսին է նրա տրամագիծը, յուրաքանչյուր վայր այս չափերի մեջ է տեղակայված։ Խնդրեմ, ես հենց այս պահին կանգնում եմ նրա վրա։ Շատ մեծ է, ոչ, սակայն մենք այն տեսնում ենք շատ մեծ կերպով, քանզի այն օգտագործվում է green screen-ի միջոցով, եւ մենք այն կարող ենք մոտեցնել, մինչեւ այսքան մենք եթե մոտեցնենք մեր հեռախոսով, հավատացած եղեք, որ այլևս որևէ կերպ մենք չենք կարող այն մոտեցնել։ Մաքսիմում սահմանը ահա այսքանն է։ Եվ ցանկանում եմ ձեզ ցուցադրել հեռախոսի չափը։ Ահա, եւ գաղտնիքը։ Այժմ ես գտնվում եմ մի սարքավորման կողքին, որտեղ որ դիզայների աչքերով ստեղծվում է մարդը եւ մարդկային կերպարը։ Այսինքն այն խորհրդանշում է, թե որքան ես դու ինքդ քո կերպարի, ֆիզիկական աշխարհի եւ հոգեկան աշխարհի հետ ներդաշնակ։ Այստեղ ես հիմա կփորձեմ նստել եւ հասկանալ, թե ինչ է նա փորձել ասել, քանզի հենց այս պահին դուք տեսնում եք, մոլորակից նա վերածվելու է մարդկային կերպարի, որին ինքը իրեն, եթե չսիրի, եթե ինքն իրեն չհասկանա, եթե ինքն իրեն չկարողանա բացահայտել, ապա աշխարհը նրան չի բացահայտելու։ Այժմ ես լսում եմ բղավոցներ, որտեղ մարդն իր ներքին ձայնի հետ անվերջ մտորումների եւ կռվի մեջ է։ Ահա, հենց այս պահին նա ասում է, որ դու պետք է ճանաչես առաջին հերթին ինքդ քեզ, որից հետո դու պետք է հասկանալ, թե ինչպես քեզ պետք է ճանաչի աշխարհը։ Դու անվերջ ինքդ քեզ հետ կռիվներ ես անում, դու անվերջ ինքդ քեզ հետ որոշում ես կատարել մեկ բան, սակայն իրականացնում ես մեկ այլ բան։ Ինքդ քեզ հետ պետք է համերաշխ լինես։ Խնդրեմ, դուք կարող եք տեսնել հենց այս պահին այն մարդկային կերպարը, որը ստեղծվում է ավատարի կերպով եւ նա փորձում է ի ցույց դնել ամբողջ աշխարհին, թե ինչպես են մարդիկ ստեղծվում։ Այստեղ անզեն աչքով նայելիս կարծես թե որևէ արտառոց ոչինչ չենք տեսնում։ Ընդհանրապես Helen Show-ն է, CNN-ի լուրերը, այստեղ ABC 10 News-ն է եւ Fox News-ն է։ Որևէ ոչինչ չկա, չէ՞ այստեղ։ Սակայն նրանք ունեն հստակ ուղղվածություններ մարդկանց մանիպուլյացիայի ենթարկելու։ Կա այսպիսի մի գաղափար, որ ասում են մարդիկ, որ հեռուստատեսությունը շատ մեծ եւ կարեւոր դեր ունի։ Լսել եք, չէ՞, երևի թե որ ասում են դե հեռուստացույցով ենք լսել կամ հեռուստացույցով ասեցին։ Այսինքն դա նշանակում է, երբ դու դիտում ես, դու հավատում ես նրա ներսում գտնվող յուրաքանչյուր մարդու, ով խոսում է եւ նրա խոսքերը քեզ համար կնիք է։ Այսինքն անհերքելի փաստեր են։
Եվ ինչ է տեղի ունենում։ Այս ամենը շատ գեղեցիկ կերպով, գույներով մատուցվում է հեռուստադիտողին, այսինքն հոծ բազմությանը։ Եվ այստեղ Ազատության աշտարակում մարդիկ ցանկանում են բացել բոլոր մարդկանց աչքերը, ասելով, որ դուք պետք է ունենաք ձեր տեսանկյունը, անկախ նրանից, թե ինչ են ցույց տալիս հեռուստատեսությամբ, թե ինչ են ասում մարդիկ։ Սակայն դուք պետք է ունենաք ձեր տեսանկյունը յուրաքանչյուր հարցի շուրջ, քանզի եթե չունենաք, դուք կհայտնվեք այն հոծ բազմության շրջանակում, որոնք մանիպուլյացիաների են ենթարկվում տարբեր մարդկանց կողմից, իսկ թե ում շահին է դա ընդունելի, որին ոչ, դա արդեն շատ ավելի քաղաքական եւ շատ ավելի այլաշխարհիկ հարցեր են, որոնց մենք հասարակ մահկանացուներս երբևիցե չենք տիրապետել եւ չենք էլ տիրապետելու։ Իհարկե, ել ինչպիսին պետք է լիներ ազատության աշտարակը, եթե ոչ այսպիսին։ Մենք մեր ազատությանը վերջ ենք տվել, այն տեղափոխելով մեկ այլ ոչ աշխարհիկ, սակայն անհասկանալի կյանքում։ Այժմ մենք գտնվում ենք մի տարօրինակ վայրում, որը ամբողջ աշխարհում գրեթե չտեսնված եւ չլսված մի թանգարան է։ Սուր զգացողությունների եւ տարատեսակ զգացողություններ ապրողների համար առաջարկում եմ Մայամի այցելելու ընթացքում գալ էրոտիկ արվեստի թանգարան, որը ամբողջ աշխարհում գրեթե միակն է իր տեսակով։ Եվ ցանկանում եմ նշել, որ թանգարանը ստեղծվել է 2006 թվականին, այսինքն այն բացվել է 2006 թվականին, սակայն կառուցվել է 2005 թվականից։ Իսկ ես այս պահին առաջարկում եմ միասին շրջենք, երեխաներին խնդրում եմ մի փոքր հեռու պահել հեռուստա էկրանից, քանզի ես դեռ ինքս չգիտեմ, թե ինչ է այստեղ տեղի ունենալու, սակայն ես ձեզ բոլորիդ առաջարկում եմ միասին տեսնենք, թե ինչ է այստեղ տեղակայված այս տարօրինակ, սակայն արվեստով հարուստ թանգարանում։ Եկեք։ Ծանոթացեք, Թոնին է, ով հանդիսանում է էրոտիկ արվեստի թանգարանի մենեջերը եւ նա մեզանից գումար չվերցնելով համաձայնեց ցուցադրել ամբողջ տարածքը, քանզի ինքը բավական լավ տիրապետում է ցուցանմուշներին։ Իսկ այժմ եկեք միասին շրջենք արվեստի գլուխգործոցները տեսնենք եւ տեսնենք, թե ինչպիսին են այն պատկերացրել տարատեսակ մեր նկարիչները։ Քանի որ սիրո հետ եւ էրոտիզմի հետ առնչվում է կարապները, այստեղ շատ արձաններ կան, որոնք պատկերված են հենց անմիջապես կարապներով։ Կինը եւ կարապը նրանք նրբագեղության խորհրդանիշներն են եւ այստեղ նույնպես դուք կարող եք տեսնել կարապին, որը կրում է կնոջ տեսք եւ այստեղ մերկացված կանայք են, որոնք եւս նրբագեղություն են իրենցից խորհրդանշում։ Այժմ մենք գտնվում ենք մի սրահում, որտեղ ներկայացված են էրոտիկ արվեստի ցուցանմուշներ, այսինքն այստեղ յուրաքանչյուր նկարիչ իր ձևով է պատկերացրել եւ պատկերազարդել այս նկարները։ Այժմ մենք գտնվում ենք համասեռամոլների սրահում, որտեղ բնականաբար մենք ավելի մանրամասն չենք ցուցադրի, սակայն այստեղ ցուցանմուշները պատկանում են ժամանակի ամենահայտնի համասեռամոլներին, որոնց անունները բնականաբար չենք հնչեցնելու, եւ այստեղ կան իրեր, որոնք հատկանշական են միայն իրենց։ Սիրելի հեռուստադիտողներ, այս թանգարանը ոչ միայն կոչված է նրա համար, որպեսզի այստեղ ցուցանմուշներ տեղակայվեն, այլ նաեւ թանգարանում գեղեցիկ ներկայացված է էրոտիզմի արվեստը։ Սակայն էրոտիզմը ժամանակին շատ վառ կերպով արտահայտել են հայտնի նկարիչներ Դալին, Ռեմբրանդը, Պիկասոն եւ նրանց նկարները եւս այստեղ օրիգինալ կերպով ներկայացված են, այնպես որ սա իսկապես արվեստի մի բնագավառ է, որը ներկայացվում է փոքրիկ թանգարանում, այսինքն այդքան էլ փոքրիկ չէ, սակայն իր տեսակով այն համաշխարհային թանգարանների մեջ միակն է։ All of them. Սիրելի հեռուստադիտողներ, սա մի հատված է, որտեղ ներկայացված են Դիսնեյի հերոսները էրոտիկ կերպարներով եւ թե ինչպիսին կլինեին այդ մուլտֆիլմերը, եթե չլինեին մանկական, այլ լինեին էրոտիզմի ժանրից։ Եվ այստեղի հիմնադիր տնօրենի հավաքածուից է այս ամենը եւ նրա գաղափարը երևի թե եկել է նրա սիրուց, որն ունեցել է տարբեր
մուշտուկների միջոցով այն հավաքել է եւ ոսկեղենի եւ արձանիկների միջոցով, որոնք նա նվիրաբերել է իր իսկ կողմից ստեղծված թանգարանին։ Էրոտիկ արվեստը նաև ներկայացված է համաշխարհային դերասանուհիների կերպարներով, հիմնականում այս պահին մենք կարող ենք տեսնել Մերլին Մոնրոյին, քանզի նա համարվում էր ժամանակի ամենագեղեցիկ եւ սեքսուալ կինը, եւ այստեղ մենք կարող ենք միասին տեսնել, թե ինչպիսին է նրա պատկերը եղել տարբեր ժամանակներում եւ թե որքան է կարողացել նա իրեն ցուցադրել որպես կին եւ որքան ցանկալի է առհասարակ նա եղել յուրաքանչյուր կերպարում։ Թոնին մեզ ներկայացնում է, որ այս սրահը կարծես հավաքածուների միքս լինի, քանզի այստեղ եւ կարող ենք տեսնել բարոկո ոճով արտացոլված էրոտիկ կանանց, կարող ենք այստեղ տեսնել տարբեր արձանիկներ, կարող ենք այստեղ տեսնել հայլիներ, նման ոճով պատրաստված մոխրամաններ, որոնց վրա պատկերված են գեղեցիկ եւ արտահայտիչ կանայք, եւ հաջորդ սրահում եւս այդ ամենի շարունակությունն է։ Այստեղ արդեն մենք հանդիպում ենք արվեստի մեկ այլ գլուխգործոցների, որոնց արտահայտումն է Մուլեն Ռուժը, տարբեր տեսակի գեղեցիկ արձաններ, որոնք արտահայտում են կնոջ գեղեցկությունը եւ իհարկե նրա կապը տղամարդու հետ։ Այս հատվածում հիմնականում այն տպագրություններն են, որոնք վկայում են ինստիտուցիոնալ ազատության մասին եւ մարդիկ ժամանակին, երբ ամեն բան թաքցնում էին, կար նրանց կողքին որոշակի զանգված, որոնք բացարձակապես չէին ցանկանում որևէ փակ դռներ ունենալ եւ չէին ցանկանում առհասարակ իրենց առջև ունենալ այնպիսի երևույթներ, որոնք կոչվում էին տաբուներ։ Thank you, Tony. Այժմ ես շնորհակալություն եմ հայտնում Թոնիին մեզ հանգամանալից ներկայացնելու համար այս ամբողջ թանգարանը։ Իսկ դուք մնացեք LP Life Stories հաղորդաշարի հետ, մենք շարժվում ենք մյուս գեղատեսիլ վայրը, որը կոչված է Իմանաքի հետո։ Մայամի եւս մեկ առանձնահատկություն, որը բնորոշվում է վերնանցումային մետրոյով։ Ամերիկայի որևէ քաղաքում չես կարող հանդիպել նույնատիպ, նույն կառույցից։ Մայամին առանձնահատուկ է իր պարքինգներով, առանձնահատուկ է իր մետրոյով, այսինքն այն առանձնահատուկ է իր ամեն ինչով։ Կարելի է նույնիսկ նկատել, որ այս հատվածը քեզ պտտեցնում է ամբողջ դաունթաունի տարածքով եւ ակնհայտ դարձնելով Մայամին իր գեղեցկությամբ։ Այժմ մենք գտնվում ենք Մայամիի ամենահանրաճանաչ վայրերից մեկում, որը կոչվում է Wynwood Walls։ Իսկ ինչ է այն իրենից ներկայացնում նկարազարդված պատեր։ Սա պարզապես բացօթյա, բաց երկնքի տակ թանգարան է, որտեղ աշխարհի տարբեր երկրներից ժամանած նկարիչները փողոցային արվեստին տիրապետող, այսինքն փողոցային նկարիչներ են նրանք իրենց անվանում, քանզի իրենք հիմնականում նկարում են միայն եւ միայն դրսի պատերին, շենքի շինությունների պատերին։ Եվ որ ամենակարևորն է, այստեղ մենք իսկապես տեսնում ենք գլուխգործոց նկարներ եւ գույների գեղեցիկ համադրություն։ Իսկ այս գույների գեղեցիկ համադրությունը մենք կարող ենք համակցել տարբեր երևույթների հետ։ Օրինակ մի պատի վրա կարող ենք մենք տեսնել խաղաղության խորհրդանիշը, մեկ այլ պատի վրա կարող ենք տեսնել abstract գեղեցիկ նկարներ, մեկ պատի վրա կարող ենք տեսնել այնպիսի նկարներ, որ մեզ թվա Պիկասոն, Դալին եւ մնացած մեր մյուս կարևոր լեգենդներն են նկարել, սակայն սա պարզապես ժամանակակից նկարիչների ձեռքի գործն է։ Իսկ մենք այս պահին եկեք պտտվենք, տեսնենք, թե ինչպիսի պատկերներ ունենք մենք Մայամիի այս հատվածում։ Իդեպ կարող եմ նշել այն փաստը, որ ժամանակին այս թաղամասը շատ վատ եւ վտանգավոր թաղամաս է եղել, սակայն անվերջ ոստիկանության գիշեր ու ցերեկ աշխատանքների արդյունքում կարողացել են այն վերածել գեղեցիկ թանգարանային փողոցի, իսկ ժամանակին այստեղ միայն կրակոցներ, միայն մարդասպանություններ եւ
Շատ վատ երևույթներ էին տեղի ունենում, սակայն այսօր Մայամին կարծես թե վերացել է այդ ամենից։ Դե ինձ ելի հեռուստադիտողներ, այսօրվա այս գեղեցիկ նկարահանումների շարունակությունը կարող եք դիտել հաջորդ շաբաթ LP Life Stories հաղորդման շրջանակում։